Ձեզ եմ ներկայացնում պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Հոդված 1. Պետտուրքի մասին 1997 թվականի դեկտեմբերի 27-ի ՀՕ 186 օրենքի 16-րդ հոդվածի 15-րդ մասում 29 պատիկի փոխարեն 55 պատիկի բառով փոխարինել։ Սույն հոդված 2, սույն օրենքն ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման օրվան հաջորդող 10-րդ օրը եւ տարածվում է դրա ուժի մեջ մտնելուց հետո լիցենզիա ստանալու նպատակով ներկայացվող հայտերի մասով ծագած հարաբերությունների նկատմամբ։ Նախագծի հիմնավորումը, ընթացիկ իրավիճակը, իրավական ակտի անհրաժեշտությունը, պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագծի, այսուհետ նախագիծ, մշակումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունում մշակող արդյունաբերության գերակա ճյուղ համարվող ծանր արդյունաբերության խթանման, ինչպես նաև ռազմավարական նշանակություն ունեցող ապրանքների, սև մետաղների արտադրության և ներքին առևտրի կանոնակարգման անհրաժեշտությամբ։ Նպատակ ունենալով զարգացնել առավել բարձր ավելացված արժեք ունեցող ապրանքների արտադրությունն ու հումքային ռեսուրսների ներքին սպառումը, տեղում սև և գունավոր մետաղների ջարդոնի վերամշակման, թափոններից մետաղների կորզման և առավել բարձր ավելացված արժեքով արտադրանքների արտադրության խթանմանը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը մի շարք որոշումներով արգելել է սև և գունավոր մետաղների ջարդոնի և թափոնների արտահանումը, ինչպես նաև սահմանափակել է սև մետաղից պատրաստված պարզ և ցածր ավելացված արժեք ունեցող ապրանքների արտահանումը։ Դրա հետ մեկտեղ 2024 թվականին պետական տուրքի մասին օրենքում կատարվեց լրացում, հոդված 16-րդ մասը 15-րդ կետով, համաձայն որի ԵԱՏՄ արտաքին տնտեսական գործունեության ապրանքների անվանացանկը ԵԱՏՄ ԱՏԳ Ա դասակարգչի 72.14 և 72.15 ապրանքային խմբերին դասվող պողպատե ամրաների բաց թողում ներքին սպառման համար վերամշակում մաքսային տարածքում և վերամշակում ներքին սպառման համար մաքսային ընթացակարգերով յուրաքանչյուր մինչև 1 տոննայի ներմուծման լիցենզիա տրամադրելու համար սահմանվեց պետտուրքի բազային տուրքի 29 պատիկի չափով։ Հարգելի գործընկերներ, օրենքի նախագծի նպատակը այն է, որպեսզի մենք կարողանանք մեր տեղական արտադրողին պաշտպանենք արտաքին ներգործություններից, այսինքն շատ ավելի էժան կարողանում են ներկրել արմատուրա, արմատուրա և նաև մետաղական այլ ապրանքներ, որը պայմանավորված է հիմնականում մեր հարևան երկրում, Իրանում, աշխատավարձերի հետ կապված, գազի, էներգակիրների, էլեկտրոէներգիայի հետ կապված ցածր գներով։ Դրանով պայմանավորված, քանի որ Հայաստանի Հանրապետությունում ներմուծվում է էժան արմատուրա և մենք պետք է պաշտպանենք մեր արտադրողներին, այս օրենքի ընդունումով ցանկանում ենք այս խնդիրը լուծել։ Նախկինում 29,000 էր դրված, իսկ հիմա առաջարկում ենք 55,000 դրամ 1 տոննայի հաշվարկով, որպեսզի հավասարակշռենք ներմուծվող ապրանքի գինը և արտադրվող ապրանքի գինը։ Սրանով իսկ, ինչպես ողջ աշխարհում է ընդունված, դա կոչվում է պրոտեկցիոնիզմ, այսինքն քո ազգային արտադրանքի պաշտպանություն իրականացնել, մենք դա ենք իրականացնում, որովհետև եթե մենք իմանանք երկարատև մրցակցության դեպքում մեր արտադրողները կարող են այլևս չկարողանալ արտադրել և մյուս երկրները իրենց ապրանքը կրկնակի կարող են թանկացնել, խնդիրներ առաջացնել մեր տնտեսության համար, մենք փորձում ենք պաշտպանել տեղական արտադրողի շահերը։ Նպատակը սա է։ Կառավարության հետ քննարկումների արդյունքում կառավարության մեր հարգելի գործընկերները առաջարկեցին 55,000-ի փոխարեն կիրառել 45,000 պետական տուրք և հիմնավորեցին ինչու 45,000, որովհետև իրենք հաշվարկի հիմքում դրեցին էներգակիրների և աշխատավարձի հետ կապված խնդիրները և բացի այդ, քանի որ այլևս Իրանի հետ մենք զրոյական մաքսատուրք ենք կիրառում, իսկ նախկինում 5% էր, այդ 5%-ը կազմում է 10,000 դրամ և դրանից ավելացված արժեքի հարկը 2,000 դրամ և գումարային դառնում է 45,000 դրամ։ Հետևաբար մենք ընդունում ենք կառավարության մեր գործընկերների առաջարկը հաշվի չառնել արժույթի տատանումները, որովհետև իրանական արժույթը այս պահին արժեզրկվում է, բայց կարող է վաղը նորից վերականգնվել։ Այս իմաստով մենք այն 10,000 դրամը, որ 45-ից 55,000-ի սահմանում ունեինք, նպատակ ուներ նաև արժույթի հետ կապված խնդիրը լուծել, բայց կոմպետենտ վերլուծության արդյունքում գտնում ենք, որ պետք չի արժույթի տատանումը դնել ինքնարժեքի մեջ։ Այս իմաստով որոշեցինք, որ 45,000-ը բավարար է և առաջին երկրորդ ընթերցման ժամանակ կընդունենք առաջարկը կառավարության։ Շնորհակալություն։